Սիրելի հայրենակիցներ, այսօր հիմա ուզում եմ խոսել կաթի մասին։ Մենք գիտենք, որ տարբեր կարծիքներ կա կաթի մասին, մարդիկ կա շատ են սիրում կաթ ուտել, մարդիկ կան ընդհանրապես չեն սիրում կաթ խմել, ներողություն սխալ ասացի։ Հիմա ես ուզում եմ ձեզ համար ընթերցել կաթի մասին նորություններ, շատ բաներ, որոնք ես ինքս չգիտեի, հենց քիչ առաջ եմ կարդացել եւ իմացել։ Շատ կարևոր է այնինչ օգտագործում ենք, մենք գիտենանք, թե ինչին է օգտակար, ինչին է վնասակար եւ ինչ քանակությամբ պետք է օգտագործել։ Ուրեմն սկսեմ կաշտալ ձեզ համար։ Շատերն են օրը սկսում կաթով։ Շատերը կյանքը չեն պատկերացնում առանց կաթի։ Ոմանց համար էլ կաթն անախորժությունների, անախորժություններ պատճառող մթերք է։ Կաթն ու կաթնամթերքը ներառված են սննդի վերաբերյալ գոյություն ունեցող բոլոր խորհուրդներում։ Յոգուրտ, կաթնաշոր, թթվասեր, մածուն, պանիր, կեֆիր, այդ բոլորը կարելի է ուտել ու խմել։ Դրանք լիարժեք պրոտեին, կալցիում ու վիտամիններ են պարունակում։ Կաթնամթերքը սննդապաշտից չի բացառվում, նույնիսկ այն դեպքում, եթե կաթնային շաքարի լակտոզայի հանդեպ օրգանիզմում անընկալունակություն է հայտնաբերվում։ Նման դեպքերում առաջարկվում է կոշտ պանիր կամ յոգուրտ, յոգուրտ օգտագործել։ Դրանց մեջ լակտոզան բակտերիաների ազդեցությունը ֆերմենտացման է ենթարկում։ Միակ դեպքը, երբ կաթ իսկապես չի կարելի օգտագործել, ալերգիան է կաթնային սպիտակուցներից, որոնք կովի կաթի մեջ կան։ Բայց դա չի նշանակում, որ եթե ալերգիա չունեք, ապա կաթ կարող եք ու պետք է խմեք, եթե հատկապես չեք սիրում, դա պարտադիր չէ։ Կալցիում կարող եք ստանալ կաթնային այլ մթերքների հետ, այն մթերքների, որոնք ձեզ ավելի դուր են գալիս։ Իսկ եթե կաթնամթերքը դուր չի գալիս, ապա այդ դեպքում պակասը հնարավոր է լրացնել թռչնամսի, ձկան, վարսակածավարի ու ընկույզեղենի միջոցով։ Կաթը փսուկների թեմ պատճառ։ Կարծիք կա, որ մաշկի խնդիրները կարող են սխալ սնման հետևանքով առաջանալ։ Օրինակ, եթե շատ քաղցր կամ յուղի ծնունդ եք նախընտրում, վերջինս տարիների ակնեի առաջացման մեղավոր է համարվում, նաև յուղազրկված կաթը։ Ակնեն հիվանդություն է, որն արտահայտվում է ճարպակեղձերի ու մազարմատների պրպոկմամբ։ Իրականում վստահություն ներշնչող ապացույցները դեռևս գոյություն չունեն, որ ինչ-որ մթերք կարող է մաշկի հետ կապված խնդիրների պատճառ դառնալ։ Ակնեի առաջացման ու կաթի կապն ապացուցող հետազոտություններն այնքան էլ համոզիչ չեն։ Գիտությունը կարծում է, որ գլխավոր պատճառներից հորմոնների մշակման խանգարումն է ու կոսմետիկական սխալ կիրառումն են։ Մաշկաբանության ամերիկյան ակադեմիան խորհուրդ չի տալիս հատուկ մաշկային խնդիրների պատճառով սննդակարգը փոխել ու բացառել այս կամ այն մթերքը։ Ուրեմն ես իմ կայքում ունեմ հենց մաշկային հիվանդությունների վերաբերյալ թեմա, դուք կարող եք բացեք, նայեք, թե ինչից կառաջանա հիմնական մաշկային խնդիրները, թե ներքին հիվանդությունն է, եւ ասեմ, որ կոսմետիկական միջոցներն էլ դուք ընդհանրապես չգիտեք, թե ինչերով է պատրաստվում։ Ինչքան հնարավոր է հեռու մնացեք կոսմետիկական ցանկացած պարագաներից, որովհետև դրանք միայն բացասական ազդեցություն կարող են ունենալ ձեր դեմքի վրա։ Շարունակությունը կաշտամ, կաթը բարձրացնում է խոլեստերինի մակարդակը։ Սննդապանները խորհուրդ են տալիս հագեցած ճարպերով սննդի քանակը նվազեցնել։ Իսկ դրանք հագեցած ճարպեր կան բոլոր կաթնամթերքներում ու մսի մեջ, քանի որ ըստ տարածված կարծիքի դրանք հանգեցնում են վատ խոլեստերինի մակարդակի բարձրացման եւ մեծացնում անոթային հիվանդությունների ռիսկը։ Վերջին հետազոտությունները վտանգի մասին կարծիքի կասկածի տակ են առել, պարզվում է, որ դրանց համանապակման հետ իսկապես խոլեստերինի մակարդակը նվազում է, սակայն սրտի իշեմիկ հիվանդությունների հավանականությունը մնում է նախկինի պես նույնը։ Պաշտոնական տվյալների համաձայն նույնիսկ զարկերակային բարձր ճնշման դեպքում, երբ անոթները հատկապես խոցելի են ու չի կարելի սննդապաշտից բացառել կաթնամթերքը, ճիշտ է, դրա հետ էլ առաջարկում է նախապատվություն տալ քիչ յուղայնությամբ կաթնամթերքներին, յոգուրտին, կեֆիրին, ոչ յուղոտ պանրին։
Այդ մթերքները բարելավում են աղիքային տրակտի միկրոֆլորան, ինչի հաշվին էլ կորոնար համակարգում պորպոկային պրոցեսները նվազում են։ Կատը քաղցկեղի պատճառ, կատը մեղադրվում է նաև քաղցկեղի առաջացման մեջ։ Նախ քաղցկեղի առաջացման մեխանիզմը շատ բարդ է, այսօր էլ բավականաչափ հետազոտություններ չկան, որ նկարագրվում է այդ պրոցեսը, ավելին թե հնարավոր չէ ասել, թե հատկապես որ մթերքը կարող է քաղցկեղի առաջացման պատճառ դառնալ։ Դրա փոխարեն տեղեկություններ կան, որ համաձայն քաղցկեղի կանխարգելման նպատակով կատնամթերք է առաջարկում։ Օրինակ կաթը, յոգուրտը տարբեր հյուղայնության պանիրը պաշտպանում են հաստ աղիքի քաղցկեղի առաջացումից։ Այդ մթերքներին անվտանգ են, օգտակար ու նույնիսկ պետք չէ հրաժարվել դրանցից։ Բնդացնում է ոսկորը կատը։ Այո, սակայն երեխաների ու մինչև 30 տարեկանների մասին է խոսքը։ Հենց այդ տարիքում է կատարվում ոսկորների հանքայնացումը, դրանցում կուտակվում է կալցիումը։ Ուստի շատ կարևոր է, որ դա մարդը ստանա սննդից առաջին հեշտին կատնամթերքից։ Չնայած ընդհանրապես կատնամթերքի գործածումը խրախուսվում է գրեթե բոլոր տարիքներում, այնուամենայնիվ կատնամթերքից ողնաշարի վիճակը մեծերի մոտ չի բարելավում։ Գիտնականները 6 խոշորագույն հետազոտություններ են կատարել, որոնց մասնակցել է 200 000 մարդ։ Նրանք ապացուցել են, որ կատի գործածման հետ ոսկրերի վիճակի բարելավում չի կատարվում։ Շվեդ գիտնականները ևս հետազոտություններ են կատարել 39 տարեկան կանանց և տղամարդկանց շրջանում ու նմանատիպ արդյունքներ արձանագրել։ Ըստ նրանց եզրահանգման իմաստ չունի, ասենք դե վիտամինով հագեցած կատ գործածել, դրանից ոսկրերի հանքայնացում չի կատարվում, կատ և սուրճ։ Այո, դրանից չենք հիվանդանա։ Համաշխարհային ուսումնասիրություններում այդ մթերքների համադրման ոչ մի արգելք չկա։ Սահմանափակումներ չկան նաև կապված կաթով թեյի հետ։ Կատը չի նվազեցնում հակաօքսիդանտների քանակն այդ ըմպելիքներում, սակայն չպետք է մոռանալ, որ դրանք կալորիական են դառնում կաթից։ Ալերգիայի պատճառ։ Ալերգիան պետք է տարբերակել անընկալունակությունից։ Դրանք տարբեր խնդիրներ են, որոնք սննդապաշտի տարբեր խմպակրումներ են պահանջում։ Ալերգիան առաջանում է այն դեպքում, երբ իմունային համակարգը մերժում է կովի կաթի սպիտակուցները։ Հիմնականում դա երեխաների մոտ է հանդիպում, երբ երեխայի սննդապաշտում կամաց-կամաց ավելանում է կաթնամթերքը։ Դա արտահայտվում է ցանով, շուրթերի այտուցումով, փսխումով ու անգամ կարող է էկզեմա հայտնվել։ Ալե անընկալունակություն։ Կատնամթերքի հետ օրգանիզմի կատնային շաքարը մուտ կործում։ Լակտոզը ու այն քայքայելու համար հատուկ ֆերմենտ է նմշակվում լակտազա, որը շաքարը երկու մասի է բաժանում՝ գլուկոզայի ու գալակտոզայի, որոնք այրան մեջ են մտնում։ Այդ ֆերմենտի մշակման համար պատասխանատու գեն ունեն գործնականում բոլոր ժողովուրդները, որոնք պատմությունով աշխարհագրությամբ պայմանավորված զբաղվել են անասնապահությամբ ու կատնամթերք են կիրառել։ Օրինակ, հոլանդացիները, շվեդները, ավստրալիացիները, իսկ այն ժողովուրդները, որոնք առանց կաթի են ապրել, օրինակ ճապոնացիները, հնդկացիները, էսկիմոսները, նրանց մոտ նման գենետիկ մուտացիա չի ձևավորվել։ Դա է պատճառ, որ նրանց մարսողական համակարգը չի կարողանում տրոհել կատնային շաքարը ու այն մնում է աղիքներում, որտեղ էլ դառնում է բակտերիաների գրոհի զոհ։ Դրանց իսկական ճակատամարտ է բռնկվում, որն ուղեկցվում է գազ առաջացմամբ, սրտխառնոցով ու փորլուծումով։ Եթե նման ախտանիշներ ունեք, ուրեմն հատուկ անալիզ կարելի է հանձնել։ Կաթը մի մերժեք, մի վախեցեք կաթնաշորից, պանրից ու կեֆիրից, դրանք օգտակար ու առողջ մթերքներ են։ Բայց եթե չեք սիրում, ձեզ մի ստիպեք ուտել դրանք, եթե սիրտը կաթ է ցանկանում, մի մերժեք օրգանիզմի ցանկությունը խմեք, եթե սրտ խառնուկ ունեք, ասենք կեֆիրից, պարտադիր չէ, մի խմեք։ Ի դեպ, ներյունի կինը Պոպեյան ամեն օր 500 ավանակի կաթից լոգանք էր ընդունում, ասենք, ասում են, նրա մաշկը հարթ ու նուրբ էր, ժամանակակիցներն ասում էին, Պոպեյայի մոտ ամեն ինչ շատ լավ էր, բացի հոգուց։ Այսինքն կաթը կարող է շատ դրական ազդեցություն ունենալ մաշկի թարմ մնալու համար։ Ամպրոպն ու կաթը։ Ամպրոպի ժամանակ կաթը շուտ է թթվում։ Կենսաքիմիկոսները պարզել են, որ ամպրոպի ժամանակ կաթի արագ թթվեցման մեղավորները երկարալիք
էլեկտրամագնիսական իմպուլսներն են, որոնք կարող են թափանցել ցանկացած նյութի մեջ։ Հետևաբար, ամպրոպի ժամանակ նույնիսկ սառնարանը թրված կաթը կարող է թթվել։ Տնտեսուհիները վստահեցնում են, թանաքի թարմ հետքերը հնարավոր է կաթով վերացնել։ Կաթն էլ ավելի է պայծառանում հայելիների ու շրջանակների փայլը։ Ավելի լավ է փայլեցնում կաթը ներողություն սխալ, արտահայտեցի այս միտքը։ Կաթն ավելի է պայծառեցնում հայելիների ու շրջանակների փայլը։ Կաթը թարմացնում է դաշնամուրի ստեղների թարմությունը։ Անտեսանելի գործոնը։ Լենինը գրում էր անտեսանելի թանաքով, ու բանտից նամակները դուրս էր ուղարկում, ընդ որում թանաքամանը հացի խմորից էր պատրաստված, իսկ թանաքի փոխարեն դրանում կաթ էր լցվում։ Այն չորանալով անտեսանելի էր դառնում, իսկ ուղերձը կարդալ հնարավոր էր, ասենք, մոմի լույսի տակ տակացնելով։ Ուրեմն, այս կանը ինչ ուզում էի այսօր ձեզ ասել կաթի մասին, շատ լավ է, որպիսի ամեն ինչի մասին ճիշտ է գիտենանք և ամեն ինչի վրա ճիշտ ժամանակ տեղադրենք։ Հիմա մի երկու բառ էլ ուզում եմ ես ավելացնել, ուրեմն ես չեմ գտնում, որ որևէ սննդամթերք, որը ստեղծված է Աստծո կողմից, կարող է վնասել մեր առողջությունը։ Մեր առողջությունը կվնասվի այն դեպքում, երբ որ չափից դուրս շատ կուտենք, երբ որ շատ կսիրենք ուրիշների բաժինն էլ ուտել, հիչ չենք էլ մտածել մեր հայրը կերավ, մեր կինը կերավ, մեր ամուսինը կերավ, մեր երեխաները կերան եւ այլն, այլ կարևորը մենք ուտենք։ Մարդիկ կա, որ տեսնում ես կամ լսում ես, որ միայն ապրում են ուտելու համար, անգիտակցաբար ուտում են եւ չեն էլ մտածում, թե որքան վնասակար է այդ շատ ուտելը մարդու առողջությանը։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, ամեն ինչ էլ կերեք, ես չեմ կարծում, որ որևէ բան վնաս տա, բայց ձեր բաժինը կերեք, ու ամենակարևորը չափի մեջ կերեք։ Այս կանը, եթե այս թեման ձեզ դուր եկավ, դրեք լայք, սեղմեք զանգակի կոճակը և գրանցվեք այս կայքում, որպիսի ոչ մի օգտակար նյութ բաց չթողնեք և պարտադիր տարածեք այս տեսանյութերը, որպիսի մեզ պես շատերը, որոնք անտեղյակ են կատի հետ կապված, բոլոր մանրամասնություններից նրանք էլ ծանոթանան։ Այս կանը հաջողություն ձեզ։